צחקי בנק, צערי צחקי בנק, צערי תהליתם גענו נה. איסקקן סבי, אנו נה, כוס ור ור היה, הוא הגיע. איסקים של אשכנר אין תגיד נצל, צחקי בנק הוא. הרשתר, את הלכן, הוותתי על נגל, וזה צרה, המוסטצנית, שוזה פוקרחת כאלה, ואיזה, וזה צרה, המפיימן, המוסטצנית, מיד ביג'י היט, הרשתר, נבטה למשל. ידעתי כפחי כסת, מטעת עוד שכנה, דרך הברעילה, עם עצר העצירו, רגל קטן, הרגע זה, אסתקשי. וסבר ברנטר אלא, הילתי ג'ובה, הילתי ג'ובה. אסתה, ברברה שוורנה, כאן דרמת, פוסנארה, קרנצאים אלה, חד שזה אין, חד שזה קרנצאים, ילקת, התגנת. Իսկ տատիկ, այստեղ հրաշքներ են, չեն լինում, որ գալիս են։ Մենք հրաշքում ո՞ն են քրար։ Հիվանդները գալիս են, բուժվում են։ Չէ, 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 սուտա։ Եթե մենակ ինքը որ Իրանը քցեն դերից, ասա Աստված ջան, իմ հերս քույրքա, ես հավատացյալ եմ, իմ աչքի արցունքները որ լացում են, հելի հիվանդի դեր, բժշկի դեր, սվերի դեր, ա, էլ հրաշքում ո՞ն է։ Հիմա այդ քարերի արանքից որ դուրակատուն դա բարբարայի արցունքներն է։ Իրա արցունքն է։ Որ ու խնդրվել է ասեր է այդ արցունքն է։ Հյուրը որ կատմակ ու սվարբարայի արցունքն է։ Ուժի չայի կաղիտա։ Աչկի, սմես, սրդի, դոշի, վեքի, որ դելի լավանը մա։ Ասում ես հրաշք չի, հրաշքա բա։ Հետա։ Հա։ Իսկան կույր մարդա գալում, էտ գրից խմում է լավանը մա։ Հարու տոքո չի լավանը, պալ կելին լավանը մայրի։ Հա, ապես, տատիկ ճան։